Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը, անդրադառնալով խաղաղության համաձայնագրի շուրջ զարգացումներին, իր ֆեյսբուքյան էջում գրել է. Առաջարկել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին դառնալ ՀՀ-Ադրբեջան խաղաղության համաձայնագրի երաշխավոր։ Շախ ու մատ, թող գնան պայթեն։ Իմացած եղեք, որ Դավալուի արևմտյան թաղամասի պատվավոր գյուղապետ, աշխարհահռչակ աստվածաբան Արամ Զ. Սարգսյանը ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին նշանակել է ՀՀ-Ադրբեջան խաղաղության համաձայնագրի երաշխավոր։ Ուղղակի Թրամփի վիճակն է բարդանալու, հիմա ստիպված պիտի մի կողմ թողնի Ռուսաստան-Ուկրաինա հակամարտության կարգավորման գործընթացը, Մոսկվայում գտնվող իր ներկայացուցիչ Ստիվ Ուիթքոֆին էս գիշեր զանգել, ասել է. Ապեր, էդ Պուտինի հետ հանդիպումը cancel արա, դրա վախտը չի։ Ինձ նշանակել են ՀՀ-Ադրբեջան խաղաղության համաձայնագրի երաշխավոր։ Վրաս թռի Բաքու։ Բա գիտեք, Ուիթքոֆը հենց այնպես է գիշերը Մոսկվայից Բաքու ժամանել, Արամ Սարգսյանի ցանկություններն են իրագործում, դե պայթեք։